մեր կյանքը։ Մեր կյանքը պահերից է, ահերից է, մահերից է։ Մեր կյանքը քարերից է, սարերից է, տարերից է։ Մեր կյանքը կետերից է, գետերից է, նետերից է։ Մեր կյանքը բարձրաձայն մեր ախերից է, վախերից է։ Մեր կյանքը գունավոր է, սև սպիտակ է, թունավոր է։ Մեր կյանքը վերքերով է, երկերով է, մեղքերով է։ Մեր կյանքը մեկ աղից է, մատաղից է, ծիծաղից է, մեկ-մեկ էլ չոր հացից է, թաց լացից է, ու հարցից է։ Մեր կյանքը կարոտից է, աղոտքից է, թարս ոտքից է։ Մեր կյանքը արևից է, բարևից է, անձրևից է։ Մեր կյանքը ներքևից է, վերևից է, տերևից է։ Մեր կյանքը արմատից է, հավատից, լավից, վատից է։ Մեր կյանքը օտարի մեջ միևնույն է հայերենն է։ Մեր կյանքը խորտ տարի մեջ մաշտոցի սուրբ այբուբենն է։ Մեր կյանքը նռներից է, ծառերից է, ծռերից է։ Մեր կյանքը վարկյանում կամ խոնարգար կամ խելագար է։ Մեր կյանքը ամբոխից է, հարևան մեր ոսոխից է։ Մեր կյանքը անընդհատ իրեն այրող մեր անհատից է։ Մեր կյանքը ատելու չափ միևնույնն է մեր սիրուց է։ Մեր կյանքը մեր աչից է, մեր խաչից է, արարչից է։ Մեր կյանքը մեր թանկից է, մեր վանքից, երազանքից է։ Մեր կյանքը դժոխքի միջով անցած հենց մեր կյանքից է։